داشتم مطمئن بودم برنامه خواهد داشت که ببرم Տարիներ առաջ 1989 թվականին մի խումբ նվիրաններ որոշեցին համախմբեցին մի գաղափարի շուրջ։ Իհարկե շատերը թերագնատորել էին դրամերում այս նախագծին, ինչպես միշտ կան նման մարդիկ և ցավոք սրտի այսօր է շարունակում են որոշ մարդիկ գնահատել այս շատ մարդասիրական գաղափարը։ Բայց սակայն արդեն հիմնադրումից հետո, մի քանի ամիս հետո Հայաստանում ստեղծվեց ռեստրի HLA տիպավորման լաբորատորիա, և պետք է ասել, որ այդ լաբորատորիայի բոլոր կատարվող հետազոտությունները լիովին համապատասխանում են միջազգային ստանդարտներին, միջազգային չափանիշներին, և դա դարավ պատճառը, որ 2006-ին ռեստրը ճանաչվեց իմունոլոգիայի Եվրոպական ֆեդերացիայի կողմից։ Եվ ուզում եմ նշել, որ ռեստրի լաբորատորիան իր տեսակով միակն է ոչ միայն Հայաստանում, այլ նաև տարածաշրջանում։ Ես բոլորին մաղթում եմ հաջողություն և շատ հետաքրքիր ելույթներ և ծանոթություն Հայաստանի հետ մեր հյուրերին։ Ես ուրախ եմ, որ այստեղ են շատ ճանաչված իմունոլոգներ, գենետիկներ տարբեր շրջաններից, մանավանդ սա առաջինն է տարածաշրջանային մակարդակով, և բոլորին ողջունում եմ և ցանկանում եմ ամենայն բարի շնորհակալություն։ Փոփոխությունների մեջ են գտնվում և իրականացնում ենք այս փոփոխությունները ինչպես առողջապահության, այնպես էլ ամբողջ մեր հասարակության մեջ։ Efforts could be done. Always a group of very dedicated people are those who can succeed and reach such a level of excellency. 6 years ago, when we greeted our first EFI colleagues to Yerevan, Dr. Papastiadis and Dr. Miletelis, when they came to inspect our laboratory operations. There has been this exchange of information and knowledge within the area of histocompatibility in the genetics, and that has been a very important issue from the beginning within EFI. I must acknowledge and thank the previous speakers for making my talk a little bit much easier. But there are still a few points that I would like to touch upon. The MHC or the HLA region is highly gene dense. It is extremely polymorphic,